Դարչինով եւ դափնու տերևներով թեյ, որը կօգնի նիհարել ընդամենը մեկ շաբաթում։ Ձեզ ենք ներկայացնում մի անվնաս ու արդյունավետ միջոց, որը կօգնի ազատվել ավելորդ կիլոգրամներից առանց առողջությանը վնաս հասցնելու։ Դարչինով ու դափնու տերևներով այս թուրմն արագացնում է նյութափոխանակությունը եւ բարելավում մարսողական համակարգի աշխատանքը։ Ինչպես մեկ շաբաթում ազատվել ավելորդ ճարպից։ Բաղադրությունը՝ 1 լիտր ջուր, դարչնի ձողիկ, դափնու 5 տերև։ Կրկնում եմ՝ 1 լիտր ջուր, դարչնի ձողիկ, դափնու 5 տերև։ Պատրաստման եղանակը՝ ջուրը եռացնել, ավելացնել դարչինն ու դափնու տերևները, լավ թրմել, այնուհետև սառեցնել թեյը։ Քանի որ այս թեյն արագացնում է նյութափոխանակությունը, առաջին բաժակը հարկավոր է խմել առավոտյան սոված փորին, երկրորդը անմիջապես նախաճաշից հետո, իսկ երրորդը քնելուց քիչ առաջ։ Այս թուրմը օրական ընդամենը 3 բաժակ խմելու դեպքում կօգնի շատ արագ ազատվել ավելորդ կիլոգրամներից։ Սակայն հարկ է հիշել, որ բացի այս թեյը խմելուց, անհրաժեշտ է նաև հետևել սննդակարգին և չմոռանալ ֆիզիկական ծանրաբեռնվածության մասին։ Ցանկալի է թուրմը խմել կուրսերով և յուրաքանչյուր 2 շաբաթը մեկ անել մեկ շաբաթյա դադար։